Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչևերջ շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետությունը կարող է ուրախանալ, որովհետև ամերիկյան կողմը ըստ որոշ աղբյուրների փոխանցած տեղեկատվությունների ադրբեջանական իշխանություններին հայտնել է, որ նրանք առաջիկայում պարտավոր են մաքրել Լաչինի միջանցք իրենց քաղաքացիներից, քանի դեռ դա չի արել Ամերիկան և Ամերիկայի աջակիցները. Գիտենք, որ 2 տարով եվրոպացի դիտորդներ են գալիս և նրանք կարող են միանշանակ ազդեցություն ունենալ հայ-ադրբեջանական հակամարտության բարելավման վրա, այսինքն ես ամեն ինչը նպաստի խաղաղության ու մենք փորձենք խնդիրը լուծել խաղաղ ճանապարհով և այդ խաղաղության համար Ադրբեջանի նմանատիպ ագրեսիվ քայլերը պետք է շուտապույտ իր լուծումը գտնի և Ամերիկան ասել է հետևյալը, որ Ադրբեջանի իշխանությունները ավելի են բարդացնում իրավիճակը փակ պահելով Լաչինի միջանցքը և Ադրբեջանի նախագահին Ամերիկայի գլխավոր խարտուղարը ասել է հետևյալը, որ ճանապարհը բացեք հումանիտար խնդիրներ չառաջացնելու համար։ Գիտենք, որ Լեռնային Ղարաբաղում ճգնաժամը շարունակում է մնալ առաջնային խնդիրը, պետական պահուստներից են հանվել սնունդ և վաճառվում են ժողովրդին հատուկ կտրոններով, սա ծայրահեղձանր վիճակն է, որը դեռևս եղել է 80-90-ականներին և մինչև այսօր նման դեպք տեղի չէր ունեցել և ոչ ոք հի մտքով չի անցել երբևիցե, որ ճանապարհը կարող է այսքան ժամանակ փակված լինել, բայց արի ուտես, որ ճանապարհը փակված է և ճանապարհը փակ է միայն այն պատճառով, որ աշխարհը հետևողական չգտնվեց ճանապարհի բացման հարցում և Ադրբեջանի այս գործողությունը հանդուրժվեց և թույլ տվեցին նրանց, որ նրանք իրենց զգան, ինչպես իրենց տանը, իսկ ռուս խաղաղապահները քնած էին և մինչև այսօր ռուս խաղաղապահների այս անգործությունը ցույց է տալիս, որ նրանք իրականում այդտեղ անելու բան չունեն։ Եվ եթե մենք ասում ենք ռուսների պայմանագիրը կլրանա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կմնա անպաշտպան և միայնակ, մենք սխալվում ենք ռուս խաղաղապահների այդտեղ գտնվելով էլ հարցին լիարժեք լուծում չի տրվում։ Իհարկե, տեսնում ենք, որ այդտեղ զենքերով կռիվ չկա, ցեղասպան գործողություն զենքով չկա, բայց ինչ տարբերություն։ Այստեղ կա հումանիտար ցեղասպանություն ադրբեջանական իշխանությունների կողմից։ Նրանք ցանկանում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սովի մատնելով սպանել, հիմա ինչ տարբերություն, զենքով կլինի, սովով կլինի, թե ինչ ուզում է լինի, միևնույն է իրենց նպատակները չի փոխվում և ռուս խաղաղապահները այստեղ ոչ մի բան չարեցին, ինչը որ ավելի է բարդացնում իրավիճակը գործընկերներ գտնելու հարցում։ Հայաստանը անպաշտպան վիճակում է և Հայաստանի համար այս ընթացքում արժե նոր գործընկերներ փնտրել կամ լսել, տեսնել, թե եվրոպացիները ինչ են ասում այս հարցի վերաբերյալ։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչևերջ շատ կարևոր է։ Իրականում Ռուսաստանի Դաշնության իշխանությունները այս պայդրությամբ լրջագույն պատասխանատվություն են կրում ճանապարհի փակման համար, որովհետև Ռուսաստանի իշխանությունները հայտարարեցին, որ առաջիկայում իրենց հայտարարածով այդ առաջիկան պետք է լիներ մոտավորապես մի քանի ժամերի ընթացքում, ճանապարհը կբացվի, այդ ճանապարհը շարունակաբար փակված է, ադրբեջանցները սկսեցին արդեն ին մեթոդները գործի դնել, անջատել Լեռնային Ղարաբաղի գազամատակարարում ու այդպես խաղալ ժողովրդի նյարդերի հետ։ Եվ որևէ ձև ռուսական իշխանությունները դրան պատասխան չտվեցին, սա իհարկե վիրավորական է ամբողջ հայ ժողովրդի համար, որ երթական անգամ Ռուսաստանը հույս է տալիս ու չի կատարում։ Ռուսաստանի Դաշնությունը ինքը ասեց հետևյալը, թող Ղարաբաղի իշխանությունը գնա բանակցի Ալիևի հետ, Ալիևի իշխանության ներկայացուցիչների հետ ու իրենք իրենց որոշելունը որոշեն։ Ղարաբաղի իշխանությունը ինքը իրականում Ադրբեջանին տալու բան չունի և հետևաբար
ճանապարհը մնաց փակված, այսինքն Ադրբեջանը, եթե ուզում է ինչ-որ բան փոխատուցի Ղարաբաղ, ինչ-որ տեղ զիջումներ լինեն, ապա ինչպես է պատկերացնում այդ զիջումները, զիջումներ գոյություն չունեն իրականում, և Լեռնային Ղարաբաղը այնքան է փոքրացել, որ տարածք նույնիսկ չեն կարող տրամադրել Ադրբեջանին ճանապարհի դիմաց, իսկ խելացի իշխանությունները կհասկանան, որ ինչ տրամադրեցին, շարունակաբար ավելին են տալու ադրբեջանցներին, որովհետև Ադրբեջանի իշխանությունների հետ ոչ մի բանակցություն նույնիսկ զիջումների տեսանկյունից չի ասելի արժեք այն նպատակին, որին ձգտել է Հայաստանի իշխանություն։ Եվ այսպես, երբ կբացվի Լեռնային Ղարաբաղի ճանապարհը, կամ այն միգուցե այլևս երբեք չբացվի, իրականում Լեռնային Ղարաբաղի ճանապարհը, եթե նույնիսկ չբացվի, ապա այդ ճանապարհը փոխարինող ճանապարհ ունի, և այդ փոխարինող ճանապարհը շուտով կաշխատի, և վստահաբար կարող ենք ասել, որ նույնիսկ այս ճանապարհը, եթե բացվի առաջիկայում, ապա այն ադրբեջանցների ձեռքում է, երբ որ բացվի, հնարավոր է ապագայում 1-2 օրով բացվի, հետո էլի փակվի, մի խոսքով այստեղ այնպես չի, որ որոշելու է ռուս խաղաղապահը կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, սրանք այն դեպքերն են, որ ոչ Հայաստանի իշխանությունն է կարողանում խոսել, ոչ էլ ռուս խաղաղապահը, չնայած նրան, որ ռուս խաղաղապահը խոսելու ավելի շատ իրավունք ունի որպես խաղաղապահ ուժ, քան Հայաստանի իշխանությունը, Հայաստանը չի կարող ասել, որ Լեռնային Ղարաբաղի ճանապարհը բացեք, որովհետև Հայաստանը այդ առումով Ադրբեջանի հետ բանակցություններ չի կարողանում գնալ։ Հայաստանը իհարկե այդ ամեն ինչի համար արեց հստակ քայլեր, օրինակ չգնաց Փաշինյանը Ալիևի հետ հանդիպման, հրաժարվեց այդ հանդիպումից, որովհետև ադրբեջանական իշխանությունները փակել էին Լեռնային Ղարաբաղի ճանապարհը, ասաց հետևյալը՝ դուք փակել եք մեր ճանապարհը, և դա մեր նախապայմանն է, որ ճանապարհը բացեք, մենք էլ կգանք բանակցությունների։ Իհարկե Ադրբեջանի իշխանությունը որևէ ձև ճանապարհը չբացեց, ադրբեջանական իշխանությունները այս ընթացքում փորձում են Լեռնային Ղարաբաղից և Հայաստանից կոպիտ ասած քերել հնարավոր ամեն ինչ, որպիսի ապագայում, երբ Հայաստանը և Լեռնային Ղարաբաղը կրկին վերականգնեն իրենց ուժերը, Ադրբեջանը արդեն իսկ իր խաղաղության դարաշրջանը, այսպես կոչված, ստեղծած կլինի Հայաստանի և Ղարաբաղի հետ, և Լեռնային Ղարաբաղը այլևս չի կարողանա խնդիր ունենալ Ադրբեջանի հետ։ Բացի դա, ադրբեջանական իշխանությունների հետ ապագայում լինելու են բանակցություններ Վրաստանում, և տեսնենք, թե դա ինչ օգուտ կբերի Հայաստանի Հանրապետությանը, և արդյոք հերթական անգամ դա լինելու է ֆեյք հանդիպում, ուղղակի հանդիպեն, խոսեն ու հեռանան առանց հարցի կարգավորման։ Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի այս պատերազմական դրությունը երկար չի կարող տևել, միևնույն է, այն կարգավորվելու է։